Ապրիլի 15-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը մասնակցեց մի շարք խորհրդանշական միջոցառումների։ Ոստիկանության կրթահամալիրում միջոցառմանը մասնակցում էին ԵԱԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը, ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ, Արցախյան ազատամարտում և ծառայության ժամանակ զոհված ոստիկանների հարազատներ, բազմաթիվ հյուրեր։ Հարգանքի տուրք մատուցվեց զոհված ոստիկանների կոթողին։ Այնուհետև տեղի ունեցավ ցեղասպանության զոհերի հուշակոթողի բացման արարողությունը։ Կրթահամալիրի Սուրբ Վարդան Մամիկոնյան մատուռի մոտ Կոտայքի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը պատարակ մատուցեց ցեղասպանության զոհերի հիշատակին, իսկ երգչախումբը հնչեցրեց «Հայր մերը»։ Ոստիկանության պետը եղավ նաև կրթահամալիրի նորաբաց մինի ֆուտբոլի խաղադաշտում։ Նա գոհունակություն հայտնեց ձեռնարկման կապակցությամբ և համագործակցության ամրապնդման համար մեդալով պարգևատրեց մոսկվայաբնակ բարերար Արտակ Թովմասյանին այդ գործին աջակցելու համար։ Ոստիկանության կրթահամալիրի շարահրապարակում տեղի ունեցավ կրթահամալիրի դրոշի հանձնման արարողությունը։ Գերաշնորհ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը օծեց դրոշը, ապա ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն այն հանձնեց կրթահամալիրի պետին։ Այսօր նորոգվեց մեր կրթահամալիրի դրոշը, նորոգվեց, օրհնվեց, սրբվեց և հանձնվեց ձեզ։ Սրբված և օրհնված դրոշը, արժանի եղեք դրոշի, արժան եղեք այն համազգեստին, որի մեջ գտնվում եք, արժան եղեք մեր երկրին, մեր պետությանը։ Ես խնդրում ու կարգադրում եմ ձեզ սովորել։ Աստված ձեզ օգնական։ Հաջորդ կանգառը ոստիկանության զորքերի 1033 զորամասում էր, որտեղ Վլադիմիր Գասպարյանը մասնակցեց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի բացմանը։ Ծաղկեպսակ, ծաղիկներ նահատակների հիշատակին, նաև հավերժ հիշելու և պահանջատեր լինելու կոչ։ Սա էր հանդիսության խորհուրդը։ Այսօր մենք Եղեռնի չարագործության 100-ամյակի հետ կապված հուշահամալիր բացեցինք զորամասում։ Իմ խոնարհությունները ձեզ, ձեր հիշողության համար։ Սակայն մեր հիշողությունը կմարի, եթե մենք պահանջատեր լինելուց դադարենք։ Մենք պահանջատերեր ենք, քանի դեռ նպատակին չենք հասել։ Ես ուզում եմ, որ այս կոթողը լոկ հիշողություն մնա և պարուրվի նոր հաղթանակներով ու մեր պահանջատիրությամբ։ Ես վստահ եմ յուրաքանչյուրիդ վրա։ Դուք կյանքով, փորձով և ժամանակի մեջ ապացուցեցիք, որ արժան եք կրելու այս համազգեստը։ Դուք ապացուցեցիք, որ դուք ճշմարիտ ոստիկաններ եք։ Դուք ապացուցեցիք, որ ձեր վրա կարելի է հենվել։ Դուք ապացուցեցիք, որ դուք ծառայելով օրենքին ծառայում եք ժողովրդին։ Նույն օրը տեղի ունեցավ նաև Զվարթնոց օդանավակայանի ոստիկանության գծային բաժնի նոր շենքի բացումը, ինչը հերթական քայլն է համակարգի ծառայությունների աշխատանքային պայմանների բարելավման ուղղությամբ։ Հարմարավետ աշխատասենյակներ, հագեցած անհրաժեշտ գրասենյակային կահույքով ու տեխնիկայով, գործառնական պահանջներին լիարժեք համապատասխանող հերթապահ մաս, նիստերի դահլիճ։ Եվս մեկ հանգրվան համակարգի բարեփոխման ծրագրի իրականացման ճանապարհին, որի վերջնական նպատակը նոր ոստիկանության ձևավորումն է։